Իմ շապատն էլի անցավ հին պրոբլեմներով, էլի իշեցի, որ լույսս թանկացել է, բայց ինձ ասացեն շատ մի բողոքի, այս անգամ ջուրը չենք թանկացնում, հանգիստ խմի, բարեհուկությանը չափ ու սահման չկա այս մարդկանց, բայց էլի իմ քիմիական գործերով զբաղվող մասնիկներին փող չեն տալիս, նա այդիցիներն էր սովորության համաձայն եկան, բողոքեցին, իրենց փողը ուզեցին, գլխավոր ծառաներ ասաց գնացեք տուն, մի քիչ փող կտանք, մինչև էլի գաք բողոքելու։ Գլխավոր ծառան գնացել էր բնությունից տուժած իմ մասնիկների մոտ, բայց երևի փոշմանել էր գնալուց, թե ես գլուխները բարձր մասնիկներ ունեմ, որ հասկանում են, որ ծառաները ծառա են ու պիտի ծառայեն, մի քիչ էլ կարգին խոսեն իրենց հետ։ Արդ ոնց է, ո՞վս ես խոսում։ Ո՞վս ես կռվում իար, է։ Բա, ասում եք, նորմալ խոսի, այդ ոնց ես գողում։ Ես առաջ եմ։ Մինչև ես իմ դարդերով եմ ապրում, Բաղրամյանից գնացել են տաք երկրներ, Ամերիկայի հարավում իմ մասին է խոսում, բայց պատմության քննությունից էլի կտրվում է, էլի ասում է, թող հարևանը գա տեսնի, թե ինչքան են ինձ սպանել, ախր ես ոչ հարևանին, ոչ էլ մյուսներին ապացուցելու բան չունեմ, հասկացի էլի, գնացել ես, կարգին մարդկանց հետ ես շփվում, մի քիչ սովորի էլի։ Ամերիկայի հարավում տոնը շարունակվում է, բան չմնաց, մի խաղել ու կիմանամ ուժեղագույնի անունը, այս շաբաթ հին աշխարհի հին ազգ իրեն շատ անամոթ հյուրի նման պահեց, 1, 2, 3 հասկացանք, բայց 7, իսկ հարևան հյուրերը շատ համեստ էին, մինչև վերջ ոչ մի գնդակ, տեսնենք Կիրակի համեստներն են ուժեղ թե անհամեստները։ Կիրակի նաև կսկսվի ամենամյա կինոտոնը, աշխարհի տարբեր ծայրերից գալիս են ինձ մոտ ծիրան ուտելու, կինո նայելու ու իմ ճաշակը բարձրացնելու, այս տարի ամենաշատը խոսելու են ու հիշելու են իմ տաղանդավոր ու տարբերվող մասնիկի մասին, այս կինոներն նայեմ ու արդեն երևի գնամ հանգստանամ, չէ՞։